Փորձարկում ենք, հələ ցույց տուր։ Փինգբերի բաղբաղակները։ Բացի։ Օ։ Հələ Մեկների շատ սիրուն է։ Իմիցա։ Շատ սիրուն է գույները, ոնց որ տղա աղջիկ լինի, Սոնին էլ շորիդ հետ գնում է։ Շատ լավն է։ Փորձի, չնայած Սոնան կերել է։ Ես համը կերել եմ, հա։ Ես եմ ես համը չեմ տերել։ Շատ համով է։ Ես համը չեմ տերել։ Ես ուրիշ եմ։ Շատ համով է, 10-ից 10։ Հա։ Դե վայելեք։ Փորձեք դուք էլ։ Այո։ Հատապտուղներով ու կոկոսի քերուկովն էլ է համով, ես էլ եմ դա փորձել, բայց այս անգամ երեքից էլ նույն համն եմ վերցրել։ Գնացինք վայելելու։ Բարի լույս սիրելիներս, խանութ էի դուրս եկել, հեռախոսս պետք է լիցքավորեի, ամսավճարը անեի, գայ, մի երկու բան վերցրեցի, ինձ հետ եկա, ուրեմն վերցրել եմ մեր համար այս Pinkberry Bubble Gummy համի, այս համով բաղբաղակները, իրանք շատ լավն են, շատ համով են, հեսա երեխաներին կտամ թող ուտեն, սրա հետ մեկտեղ գնեցի մի հատ էսպիսի կաթ, կաթ եմ վերցրել, կաթ վերցրել եմ խլոպյա, այսպես մի տուփ մեծ տուփ խլոպյա, որ կաթով ուտեն Հովուլն ու Սոնը, եւ վերցրել եմ իմ սիրելի այսպիսի թխվածքաբլիթը սուրճի հետ խմելու համար։ Այսքանը իմ գնումները եւ ինչպես նշեցի, հեռախոսս պետք է լիցքավորեի, լիցքավորեցի, ամսավճարը արեցի եւ եկա։ Եկեք անջատեմ, տամ թող երեխաները անուշանեն։ Եկեք բացենք, դուք էլ տեսեք, թե ինչքան ինքը համ գույնը շատ լավ է, համն է շատ համեղ։ Նայեք, ինքը այսպիսի տեսք ունի, երկու կողմանի, չի երևում սենց լույսը, եկեք հակառակ պահենք, այսպես, երկու կողմանի է ինքը, շատ համով համ ունի, ծամոնի համ է գալիս, տանք թող Հովուլը վայելի, հետո հանցնենք հաջորդը, ես ու Սոնը, գնացինք, փորձեք, շատ համով է։ Սիրելիներս, այստեղ բերում եմ Հովուլի ամառային բոլոր հագուստները, մի հատ լավ դատարկում եմ դարակները, տեսնում եմ ինչ կա չկա, ինչն է հագով լինելու, ինչը կլինի աշնանը, որովհետև ինչպես ասեցի, երկարաթևերը ամբողջությամբ չեմ հավաքել երեխու, այսպես հանում եմ, դուրս եմ գրում բոլոր երկարաթև, հաստ, բարակ, այսպես շորերը, դատարկում եմ լավ դարակները, մաքրում եմ, ոնց որ ասել էի, իմ դարակը դասավորելու հաջորդ օրն էլ հենց Հովուլինը արեցի, բերեցի երեխու ամբողջ ամառային շորերը, ես այնտեղ կադրից դուրս գրումներ եմ արել բավականին փոքրացած հագուստներ ու այնպիսի հագուստներ, որ արդեն էլ հագնելու պիտանի չէին, այսպես բոլորը կադրից դուրս գրումներ արեցի, այստեղ բերել եմ նրանք, որը որ պետք է արդեն տեղավորեմ Հովուլիս դարակում, որ ինքը կհագնի, այսպես սիրելիներս, ինչպես ասել էի, մաքրությունը խոստացել էի կիսվել ձեր հետ, այսպես կիսվում եմ, դուք էլ արեք, եթե ինչ-որ գործեր ունեք, իմ հետ միասին արեք, մոտիվացվեք, դուք էլ դասավորեք ձեր դարակները, երեխայի հագուստները այսպես տեսակավորում եմ գույներով, ամեն ինչով, հերթականությունով, որ հետո ինձ էլ ավելի հարմար լինի, թե գունային առումով, թե որը որ ինչի հետ պետք է համադրեմ, այստեղ մանրամասն ծալում եմ, վերցնում եմ, դնում եմ, այսպես ասած, հագուստները ամբողջ, լիքը հագուստներ ունի, այստեղ շատ հագուստներ կան, որ Իրան, Ամերիկայից են ուղարկել, շատ հագուստներ կան, որ մեր գնացներն է, բայց շատ ունի Ամերիկայից եկած հագուստներ, հիմնականում մեր գնացները կամ կողքից 1-2 հատ սենց բան, որ նվեր է ստացել, դրանք դուրս գրում արեցի, հիմնականում, որովհետև համ փոքրացել էին, իսկ իր այս լավ շորերը ոնց տենում եք, շատ է, մայկաները, ամեն ինչ շորցիկները, բոլոր լավ այդ որակով մաքուր ընտիր Ամերիկայից եկած շորեր են, դրանք թողնում եմ, որովհետև
լրիվ իր հագով էր, փոքրացած չկար, մեր գնացների մեջ կային շատ փոքրացածներ, այսպես դրանք արդեն դուրս գրում արեցի, կդասավորեմ երախուս դարակներ, այսպես դասավորում եմ, մաքրում եմ, թեթևացնում եմ շատ լավ, հաստերը ամբողջությամբ երկարատև մի քանի հատ թողնում եմ ձեռքի տակ, որպեսզի իրանց կարա լինի երեկոյան ժամերին կամ ինչ-որ մի տեղ գնանք, որ կարողա հետո պետք կգա, բոլորիս էլ թողում եմ այդպես մի 2-3 երկարատև ձեռքի տակ, ուղղակի որպեսզի անհրաժեշտություն լինի, կարողանանք միանգամից ձեռքի տակ լինի, վերցնենք մեզ հետ։ Այստեղ այսպես լիքը նասկիներ, տրուսիկներ երեխայի, շատ բաներ կար, որ ես լիքը դուրս գրումներ եմ արել կադրից դուրս, որոնք որ պիտանի հագուստներ են, տեսնեմ ում կնվիրեմ, թող իրենք էլ իրենց բալիկներին հագցնեն, որոնք որ անպիտան են դեն կնետեմ, ամենակարևորը ես արեցի սա, որովհետև բավական ժամանակը ուզում էի դասավորել ու չէր ստացվում, անկեղծ ասեմ, հիմա այստեղ հագուստների, ներքնազգեստների մի մասնա, որովհետև մի հատ լավ այսպես դարակները դատարկել, լվացացրել, մաքրել եմ, դրսում կախված է հիմա իրա հագուստների շատերը, այն որ մի ամբողջ սուշիլկա են ասում, պարան են ասում, այնտեղ ունեմ դուրսը, որ հետո պետքա բերեմ, հարթուկեմ, տեղավորեմ եւ հետո այդպես էլ անում եմ, բայց ամենակարևորը այն որ խիղճդ հանգստանում է, չէ, որ ավելնորդ բաները հանում ես, շատ բաներ դուրս ես գրում, փոքրացած, մաշված, մի խոսքով մնացելային ամեն ինչը, տնայիններն առանձին եմ տեղավորել, դուրս գալունները առանձին եմ տեղավորել, այսպես, այստեղ շատ հագուստներ կա, որ քեռիենք են նվիրել, մորաքույրը, այսպես ու Աննա տատին, Ամերիկայից, որ իրան ուղարկել էր, այսպես շատ հագուստներ կա, որ թողել եմ արդեն ձեռքիս տակ, որ ինքը հագնի, իսկ փոքրացածները դուրս գրումներ եմ արել։ Դե ինձ սիրելիներս, բարի դիտում բոլորիդ, սիրում եմ բոլորիդ, այսօրվա վլոգը չգիտեմ ինչքան կստացվի, ոնց կստացվի, բայց ամեն դեպքում ուզեցի ալիքում վլոգ տեղադրեմ, որ դուք էլ դիտեք, դե ձեզ բարի դիտում, դրեք ձեր սուրճը, վայելեք վլոգը, ես էլ անցնեմ տրամաբանական շարունակությունը վլոգին, տանեմ ավարտին, որպեսզի մոնտաժանեմ եւ ալիքում վիդեո տեղադրեմ սրտիկներս, շնորհակալ եմ բոլորիդ շատ, որ դիտում եք, որ բաժանորդագրվում եք ամեն օր իմ ալիքին, նոր բաժանորդներ կան, նոր հետևորդներ, շատ են ինձ նայում առանց բաժանորդագրվելու, սիրելիներս խնդրում եմ, բաժանորդագրվեք, եթե դժվար չի ձեզ, հետևում եք, հաճելի է դիտում եք, տեսնում եմ, որ դիտումները շատ բարձր է, բայց այդ պատվիսկան զանգակը, որ սեղմեք, դա մի մատի հպում է, որը որ իմ ալիքին կտա տարածում, շատացում, բազմացում, այսպես ասեմ, ինչի ինձ շատ հաճելի կլինի, որ դուք անեք դա էլ ձեր կողմից, ես էլ սիրով նկարահանում եմ ձեզ բոլորիդ համար սրտիկներս։
Սիրելիներս Պահի, մի հատ թող, նայեք թող, խողուլիս թատիկները ինչ վիճակում է, ամբողջությամբ այդ բշտիկները այսպես տրաքվել է ինքն իրան, քրքրել է երախու ամբողջ մաշկը, հիմա էլ ավելի շատ ասենց կլեպ տալիս, կեղև տալիս, դուրս գալիս, ահա որ շատ, սա հլը քիչ վիճակն է։ Այս ինչ եղանակ է, մամա ջան։ Կարկուտը բայց չի երևում, երեխեք։ Ոնց որ դույլերով լցնեն ջուրը։ Ամառ, հունիս ամիս, հունիսը ոնց որ փոխված լինի։ Առաջ մարտ ամսին էին, մարտ-ապրիլին էին գիժ ասում, հիմա հունիսն է գժվել։ Կարկուտները չի երևում, երևի խոտերի մեջ է ընկնում դրա համար։ Հələ ստեղ նայեք ինչ ձև է գալի։ Դույլերով ոնց որ լցնեն։ Հենա կարկուտները ընկնում է խոտերի արանքը, չի փոխանցում տեսախցիկը։ Ու գիտեք չէ, արդեն քանի րոպե է սենց գալիս է, երկինքը ավելի սևացած էր։ Հիմա մի փոքր բան երևի որ կարկուտ եկավ, բան եղավ, բայց խեղճ գյուղացիների բերքը ավիրեց։ Մարդիկ տանջվում են, ցանում են, մշակում են ու այսենց այս եղանակը իրանց ամբողջ տանջանքը լցնում է մի վայրկյանում ջուրը։ Ոնց է շփում։ Ծառը պարկեց արդեն։ Պարկացնում է, հեսա ծառել էլ կկոտրի։ Նայեք ինչ է անում թթի ծառը։ Տեսախցիկը լավ չի փոխանցում, արդեն ամբողջությամբ թեքվել է այս կողմի վրա, այն կողմը ծառ չկա։ Ջանը, տեսնում ես ինչ է անում բալես։ Հա ջան։ Ուժեղանում է, գիտեմ կյանքս։ Տայծոտը, կարկուտը, անձրևը, օրևս, ուժեղ։ Ծառերը պոկում է, ջարդում է, բերքը ջարդեց։ Բա որ ասեցի հավաքեմ, շլանգը հիմա կարկուտը կտանի։ Չի տանի, չէ։ Ինքը իր շլանգի դարդն էր, մինչև քնելը լավ ջուր էր անում, եղանակը տաք, իր ավտոն էր լվանում, հիմա ասում իմ շլանգը չտանի։ Հիմա քո մեքենան լվացվում է, չէ՞ անձրևից։ Ջարդեց թթի ծառը, հա, ջարդեց բերեց այս կողմ։ Ճյուղերը երևի բան արեց այն կողմի վրայից։ Հանեք, երևի կոտրվեց կամ քամուց է մնացել տենց։ Նեք, պարկեց այս կողմի վրա, ուղիղ էր, հեինը։ Այնա, ուղիղ էր, պարկեց։ Հիմա երևի կարող է քամուց է տենց լինում։ Հեռվացնեմ երևա։ Ջան։ Որ մամա ջան, ինձ կոծոկա։ Լացի արևս, երեխես քնի մեջ վախեցավ կայծակի ու կարկուտի ձայներից, ղժալով արթնացել է լացելով։ Այ հենա քո ավտոն, կյանքս ընդեղ է։ Լողանում է անձրևի տակ, լողանում։ Ինա, շլանգն էլ գետնին է։ Իչի արևս, իչի գնանք լավ կայծակ է։ Գնացինք, ժողովուրդ ջան։ Աստված տա լուրջ վնասներ չլինի, Աստված տա
մարդկանց բերքը շատ չվնասի, չնայած կասկածում եմ այս եղանակից, ամենակարևորը թող մարդիկ անփորձանք լինեն, մնացածը հեչ, այս ծառու թուփը հեչ, մի խոսքով կայծակահել, արի գնանք արևս, արի գնանք։ Մեզ մոտ արդեն երեկոյա, սիրելիներս, ինչպես տեսակ եղանակը ահավոր էր, իսկ ես որոշեցի այս ցուրտ եղանակին իսկական մի հատ համեղ, չեք պատկերացնի ինչ համեղ անմահական բորշ եմ պատրաստել, համի մասին խոսքեր չկա, այսպես բաղադրիչները հատիկ-հատիկ ձեզ ցույց եմ տալիս, որպեսզի մի փոքրիկ կիսվեմ ձեզ հետ, շնորհակալ եմ սիրելիներս դիտելու, բաժանորդագրվելու համար, կսպասեմ ձեր ակտիվությանը, սա էլ իմ մեր այսօրվա երեկոյան ընթրիքը բորշ եմ պատրաստել, հեսա ցույց կտամ վերջնական արդեն արդյունքը ձեր հետ կկիսվեմ, սա էլ վերջնական արդյունքը, շատ լավ կարմիր ա եղել, տեսախցիկը լույսի պատճառով ցույց չի տալիս, դե ինչ մենք գնանք վայելենք մեր բորշը, բոլորիդ բարի ախորժակ եմ ցանկանում, սիրում եմ բոլորիդ շատ, դուք էլ պատրաստեք և անուշ արեք սիրելիներս, իսկականն այս ցուրտ եղանակին, այս երեկոյան ժամին։